Agnesa Khamoyan Hametsek. Պարոն Հովակիմյան, դուք ձեր խոսքում ասում եք հաշվի առնելով խնդրի հրատապությունը. Խնդրի հրատապությունը մեր երկրում ստեղծված իրավիճակն է, որը նաև երեք ներկայացրեց ձեր թիմի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը, եւ ինձ մոտ տպավորություն է, կամ դուք լուրջ չեք ընդունում ձեր քաղաքական ղեկավարի հայտարարությունները, խոսքերը, կամ էլ չեք ընթերցել, չեք կարդացել, չեք տեսել։ Փաստորեն խնդրի հրատապությունը, երբ որ Հայաստանը գտնվում է պատերազմից 5 պակաս, ամեն դեպքում երեք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը դրա մասին է, մենք պետք է այստեղ քննարկենք մի հարց, որը բացառապես առնչվում է այն համայնքին կամ համայնքներին, որտեղ ձեզ չի հաջողվել վերցնել իշխանությունը։ Հարցս հետևյալն է. որքանով եք ադեկվատ համարում ձեր պահվածքը։ Տիկի Խամոյան, ավելի քան ադեկվատ է մեր պահվածքը, այդ որքան ադեկվատ է ձեր հարցը քննարկվող խնդրի հետ։ Արձագանք։ Պարոն Հովակիմյան, ես ձեզ խորհուրդ եմ տալիս նայել ձեր քաղաքական ղեկավարի երեկվա հայտարարությունը, եթե չեք նայել, բայց շատ հստակ հայտարարություններ է արել, որ հնարավոր է նոր հարձակում Ադրբեջանի կողմից, եւ դուք այստեղ դեմքի լուրջ արտահայտությամբ ներողություն եմ խնդրում, ասում եք, որ այսօր ազգային ժողովի ամենակարևոր հարցը, ամենահրատապ խնդիրը թիմին վերաբերվող փոփոխություն իրականացնելն է, որով պետք է վերցնեք այն համանքում կամ համայնքներում իշխանությունը, որը չի հաջողվել ընտրություններով վերցնել։ Նորից եմ կրկնում, դուք ադեկվատ պահվածք եք սա համարում, պարոն Հովակիմյան։ Տիկին Խամոյան ջան, ես իմ խոսքում չասեցի, որ այսօրվա ամենահրատապ խնդիրը, այսինքն ես ասացի, որ այս խնդիրը հրատապ է, եւ այս խնդրի ժամ առաջ լուծումը մեր որպես օրենսդիր մարմնի սահմանադրությամբ համագրված լիազորությունների մեջ է, այլ կերպ ասած մեր պարտականությունն է ժամ առաջ այս խնդիրը լուծել, բայց դա չի նշանակում, որ եթե մենք մեր պարտականությունը այս մասով կատարում ենք, մեր պարտականությունը մնացած մասով անտեսում ենք։ Եթե որը կա որևէ խնդիր, որը դուք կամ չգիտեմ մեր այլ գործընկեր համարում է, որ հենց այստեղ պիտի այս պահին քննարկենք, խնդրեմ նախաձեռնեք։ Ինչի մասն է խոսքը։ Ես ներկայացնում եմ տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացում կատարելու մասին նախագիծը, որը այս պահին որպես օրենսդիր մեր պարտականությունը ժամ առաջ լուծել։ Ընդամենը։ Շնորհակալություն։ Էմա Պալյան։ Պարոն Հովակիմյան, ես ձեզ խնդրելու եմ կոնկրետ օրինակներով, հա, ներկայացնեք, թե ստեղծված իրավիճակը ինչ հետևանքներ է առաջացրել կոնկրետ Վանաձոր քաղաքում, որի պատճառով մենք այսօր այս հարցը հրատապ ռեժիմով ենք քննարկում։